Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Տաշիրում շահագործման է հանձնվել քաղաքային այգին, Տաշիրի բնակիչները տոնել են նաև համայնքի օրը։ Վերակառուցված այգին Կարապետյանների ընտանիքի բազմաթիվ նվերներից կամ ներդրումներից մեկն է։ Իմ գործընկեր Սարգիս Գոքորյանն է եղել Տաշիրում ու արձանագրել օրվա տպավորությունները։ Լոռու մարզի Տաշիր քաղաքում եռագի տոն է, հազարավոր տաշիրցիներ և բազմաթիվ հյուրեր Հայաստանի տարբեր անկյուններից եկել են մասնակցելու Տաշիրի օրվան և հրապարակի ու քաղաքային այգու հանդիսավոր շահագործման բացման արարողությանը։ Յուրաքանչյուր այցելուի առաջին արձագանքը զարմանքն է, հետո հիացմունք ու վայելք, Տաշիրի կենտրոնը փոխվել է անճանաչելիորեն։ Քառորդ դար վերանորոգման երես չտեսած տարածքում հիմա ամեն ինչ այլ է, պահպանելով արժեքները քաղաքի կենտրոնը վերածվել է հնի ու նորի ժամանակակից հարթակի։ Քաղաքը վերակենդանացնելու նախաձեռնությունը ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանինն է։ Այս և քաղաքում այլ խնդիրներ լուծելու համար Կարապետյանների ընտանիքը վերջին 2 տարում շուրջ 2 միլիոն դոլար է ներդրել, այժմ բոլորը համախմբվել են Տաշիրը վայելելու նորովի։ Ամենը մի բան կարող եմ ասել, որ ամենց մեր հնարավորություններով կփորձենք օգտակարանել։ Որևէ խոստում ես չեմ տալիս, և որևէ անգամ էլ ես որևէ խոստում չեմ տվել, այլևս չխոստանաս ինչ-որ բաներ անես, քանի խոստանաս ու դատագախոսության բանես։ Գործունեության առաջին օրվանից սկզբունքը խոստումներ չտալն է, սկզբունք է նաև ձեռք մեկնել այն ոլորտներում, որտեղ կամ պետությունն է կաղում, կամ հնարավորություններն են սահմանափակ և պայմանները վատ։ Տաշիրում եթե սպասեին պետական ծրագրերի, նոր հրապարակ ու այգի չէին ունենա ևս քառորդ դար, հաշվի առնելով համայնքային բյուջեի հնարավորությունները։ Կարեն Կարապետյանը կարևորում է հասարակության ժամանցը, նաև Տաշիրը զբոսաշրջային կենտրոն դարձնելու գաղափարին է հավանություն տալիս, ներդրումները առաջին հերթին հենց այս ուղություններին կծառայեն։ Նոր այգին ամբողջությամբ սալիկապատվել է, վերակառուցվել է շատրվանը, հարստացվել լուսային էֆեկտներով, տեղադրվել են նստարաններ, ստեղծվել են կանաչ գոտիներ, տնկվել են տեսակի մեջ բացառիկ ծառեր ու վարդեր, տարատեսակ ծաղիկներ ու բույսեր, ստեղծվել է խաղահրապարակ, իրականացվել է ժամանակակից լուսային ձևավորում։ Մեկ խոսքով, գիշեր թե ցերեկ քաղաքային այգին դրախտ է հիշեցնում։ Ամենակարևորը գոհ են թե տաշիրցիները, թե հյուրերը, վերջինները նաև տրամադրված նորից այցելելու։ Ամենակարևորն աշխարհը մանկուրը ամեն ինչը պատրաստ է, հալալը մեր Կարեն Կարապետյանին։ Երեխաների համար շատ լավ է կազմակերպված, իրանց համար սա մեծ հաճույք է, ինձ թվում է անընդհատ կգան, իրանք կխաղան ու քաղաքի համար սա շատ լավ էր։ Շատ շնորհակալ ենք Կարեն Կարապետյանին նման վերանորոգման համար, ինքը մեր քաղաքի համար շատ բան է անում։ Երեկո են դուրս են գալի երեխաները, մեր խաղալու միջավայրը բարեփոխվեց, երեխաները ժամանցի վայր ձեռբերեցին, շատ հաճելի է։ Շատ ուրախ եմ, որ այսպիսի օր ունենք բացում հայկու, և ամենակարևորը ուրախանում եմ մի փաստի վրա, ինձ թվում էր, թե քաղաքը դատարկվել է, բայց տեսեք ինչ սքանչելի ժողովուրդ ունենք, փուչուրիկների, մեծերի հետ ուրախանում ենք։ Կապ без депутата, и когда он стал депутатом, постоянно помогает всем во всем. А благоустройство Ташира – это особенный плюс для нашего района. Շատ կարևոր է բոլորի համար, Ташիրի երիտասարդության համար, զբաղմունքի և հետաքրքրության իրենց բնակավարներ բավարարելու համար, և բոլորը շատ շնորհակալ են Կարապետյան եղբայրներին այսպիսի լավ այգի մեզ նվիրելու համար։
եկեղեցու, մանկապարտեզի, փողոցների, հրապարակի, այգու, կառուցում, լուսավորություն, քաղաքի կենտրոնը ողջ երկայնքով մեծ ներդրումների մասին է խոսում։ Գալիս փաստելու, որ Տաշիր հիմնադրամը գործունեության առաջին օրվանից իր ներդրումն ունի քաղաքի զարգացման ու առաջընթացի գործում։ Զուգահեռ Տաշիրի օրը նշող հյուրընկալողները առաջին հերթին երախտագիտության խոսքեր են հնչեցնում, որին հաջորդում է Կուկարած թեմի առաջնորդի օշնությունը։ Վերջինս, որ ամենահաճախն է օրհնել Կարապետյանների ներդրումների նորամուտը, հերթական անգամ տպավորված է։ Ժողովրդի կողքին կանգնած, թե ուրախ, թե տխուր օրերին ձեր ձեռքի տված շնաստում են մեր գյուղերն ու քաղաքները։ Շնորհավորում եմ եւ շնորհակալություն հայտնում Կարապետյան գերդաստանին։ Պետք է ասեմ, որ նման հրապարակ Հայաստանի Հանրապետությունում շատ քիչ կան, հատկապես քաղաքային համայնքներին է վերաբերվում խոսքս, եւ ինչպես տեսնում եք, արդեն ժողովրդի դեմքի արտահայտությունից երևում է, թե ինչ ոգևորվածություն կա այս մարդկանց մեջ։ Ազգային ժողովի պատգամավոր Դարեն Կարապետյանի կողմից եւ ընդհանրապես Կարապետյան ընտանիքի կողմից սա ոչ առաջին, ոչ վերջին նվերն է մեր համայնքներին, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, որ Տաշիրը եւ Տաշիրի նման համայնքները չունեն այն ֆինանսական հնարավորությունները, որով կարող են թեկուս տասնյակ տարիների ընթացքում նման ներդրումային ծրագիր իրականացնել, եւ այս նվերը Տաշիր քաղաքին, Տաշիրի բնակչությանը շատ կարևոր է բոլորիս համար։ Կենտրոնական այգու բացումն է, որը հիմնանորոգվել է Կարապետյանների ընտանիքի կողմից եւ որպես նվեր այսօր հանձնվում է քաղաքին, հա, դրա համար շնորհավորում եմ մեզ բոլորիս, մեր բնակչությանը, ուրախ տրամադրություն եմ ցանկանում, տոնական տրամադրություն եմ ցանկանում, ուզում եմ, որ բոլորը ուրախանան։ Կարևորությունը այս այգու մեր համար շատ էր, ինչի համար, որտեղ քաղաքային այգում զբոսանքի վայրեր մենք չունեինք, իսկ հիմա արդեն բնականաբար դեռևս այգին հլա ավարտված չէր, վերջնական ավարտական փուլում էր, բայց ուրեմն ժողովրդի հոսքը դեպի այգի անընդհատ շատանում էր, իսկ հիմա արդեն մենք տեսնում ենք ինչ է կատարվում այգում, հոց բազմություն է այգում։ Եվ աշխատատեղերի ստեղծման առումով, եւ քաղաքը որպես ամենահյուսիսային քաղաք համարվող, հա, ըստ խոսը կրող, շատ կարևոր է, որպեսզի ենթակառուցվածքները ճիշտ ձևավորվեն, արդիականացվեն եւ համաունչ լինի այսօրվա ժամանակակից աշխարհում ձևավորվող բոլոր ենթակառուցվածքների հետ։ Դա վերաբերվում է եւ կրթական, եւ մշակութային օջախներին, եւ ուրեմն աշխատատեղերի ստեղծման առումով, եւ նմանատիպ բոլոր ներդրումային ծրագրերը, ինչը որ վերականգնի քաղաքային մշակույթը, քաղաքային կոլորիտը, դա իր հետևից նույնպես շղթայական ռեակցիայով կձևավորի մի իրավիճակ, որտեղ քաղաքը հրապուրիչ կդառնա նաև ներդրողների, եւ բիզնես տեսանկյունից քաղաքը շատ ավելի ճիշտ հնարավորություն կունենա զարգանալու համար։ Եվ Կարապետյան ընտանիքի կողմից խնդիր է ձևակերպված, որպեսզի քաղաքի կարևոր ենթակառուցվածքները ժամանակի ընթացքում արդիականացնել, վերանորոգել, վերակառուցել եւ հանձնել համայնքին։ Հագեցած օրվա երկրորդ մասում համերգային ծրագիրն է եւս մեկ հնարավորություն վայելելու, պարելու, ուրախանալու եւ ուրախությունը կիսելու։ Տաշիրցիները նման տոնիականատես չէին եղել երկար ժամանակ, այսուհետ այս ամենը սովորական դարձնելու պատրաստակամությամբ ձեռք ձեռքի ուսուսի բոլորը հարում են մեկ նպատակի՝ առաջին հերթին պահպանել եղածը։ Լոռու մարզում եւ ոչ միայն նման տոներ Կարապետյանների ընտանիքի կողմից պետք է սպասել նաեւ առաջիկայում, ուշադրությունից դուրս չի մնում ոչ մի քաղաքային ու գյուղական համայնք,
Արջևում Վանաձորի ծննդատան, ազատամարտիկների պուրակի, Սպիտակում, Ալավերդիում եւ Իջևանում եւս 3 կես ժամանակակից մանկապարտեզների բացման արարողություններն են։ Աշխատանքները ակտիվ ընթացքի մեջ են, պատգամավոր Կարեն Կարապետյանի ձեռքը զարկերակին, որ յուրաքանչյուր շինարարություն իրականացվի բարձր որակով։ Մինչ այդ Տաշիրում տոնական օրն ավարտվում է շքեղ հրավառությամբ, ազդարարելով հերթական գործի հաջող ավարտն ու մյուս ներդրումների շարունակականությունը։ Սարգիս Գոկորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ, Տաշիր։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղում նշվել է Հայաստանի անկախության 26-րդ հոբելյանը։ Ավագ դպրոցի աշակերտների նախաձեռնած միջոցառմանը ներկա են եղել նաև համալսարանի քառորդյա պատերազմի մասնակից շրջանավարտները։ Միջոցառման մանրամասները Պաչեմ Մատինյանից։ Ինչպես ասել է Գարեգին Նժդեհը, հայրենիքը եւ ես մենք լոդորված ենք իրար ինչպես հոգի եւ մարմին, ինչպես նպատակ եւ միջոց։ Նա գերագույն նպատակ է, ես միջոց։ Այս համոզմանն են նաեւ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Վանաձորի մասնաճյուղի ավագ դպրոցի աշակերտներն ու ուսուցչական կազմը։ Անկախության 26-րդ տարեդարձին նվիրված միջոցառումների շրջանակներում ավագ դպրոցի 11-րդ դասարանի աշակերտները կազմակերպել էին միջոցառում, որտեղ կովերկում էին հայ ժողովրդին, հայրենիքին ու հանուն հայրենիքի անկախության մարտնչած եւ իրենց կյանքը զոհաբերած հերոսներին։ Հայաստանի պետականորդներ կազմարեց միջոցառման սկիզբը, աշակերտները նախ ներկայացրեցին հայոց պետականության փուլերը, անցած ճանապարհն ու ձեռքբերումները, որից հետո խոսվեց կրոնի և մշակույթի պահպանման մասին, որոնք անկախ պետականության կարևորագույն բաղադրիչներից են։ Ծում ռազմահայրենասիրական ոգին դրված է շատ բարձր աստիճանի վրա։ Միջոցառման նախաձեռնողները հենց աշակերտներն էին, ովքեր գիտակցելով անկախության գինն ու կարևորությունը, չկարողացան անմասն մնալ հայրենիքի օրվան նվիրված միջոցառումներից։ Իրենք են առաջարկել, գաղափարը իրենք են տվել, որի համար ես շատ ուրախ եմ, եւ շատ ուրախ եմ, որ այսօրվա մեր պատանիները հասկանում են անկախ լինելու գաղափարը, իմաստը, ինչքան է կարևոր դա մեզ համար։ Անկախության 26-րդ տարեդարձին նվիրված միջոցառմանը ներկայ են դպրոցի եւ համալսարանի աշակերտները, ուսուցչական եւ դասախոսական կազմը, հյուրեր եւ 2016 թվականի քառորդյա պատերազմին մասնակից շրջանավարտներ։ Կարևորելով երկրի խաղաղությունն ու սահմանների անառիկությունը, խոսվեց հայ զինվորների անորանալի դերի մասին։ Աշակերտները ներկայացրեցին քառորդյա պատերազմի հերոսների անցած ուղին ու սխրանքները։ Հայրենասիրական երգով, բարով ասմունքներով ուղեկցվող միջոցառման մասնակիցները եւս մեկ անգամ ապացուցեցին, որ հայրենիքի ապագան հուսալի ձեռքերում է։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։
Բանաձորի Արցախ պուրակում տեղադրվել է մարդու իրավունքները խորհրդանշող նստարան։ Առանձնահատկությունը կայանում է նրանում, որ կից ցուցանակն իրազեկում է մարդկանց իրենց իրավունքների մասին։ Նախաձեռնությունն իրականացվում է Ջինիշյան հիշատակի հիմնադրամի ակտիվի երիտասարդները հանուն ծրագրի շրջանակներում։ Գոհար Մովսիսյանի ռեպորտաժը։ Ջինիշյան հիշատակի հիմնադրամի և Գալուստ Գյուլբենկյան հիմնադրամի կողմից 2013 թվականից Վանաձոր, Գյումրի և Գավառ քաղաքներում իրականացվում է ակտիվ երիտասարդները հանուն փոփոխության ծրագիրը, որի նպատակն է ակտիվացնել տեղի երիտասարդներին, դարձնելով նրանց քաղաքացիական հասարակության ակտիվ անդամներ, ժողովրդավարության կերտողներ, իրենց իրավունքների և պարտականություններին գիտակ քաղաքացիներ։ Ծրագիրն իրականացվում է երեք ուղղվածությամբ՝ մարդու իրավունքներ, բնապահպանություն և տնտեսական զարգացում։ 387,000 դրամարժողությամբ քաղաքացի ոստիկան ծրագիրը մարդու իրավունքներ ոլորտի այս տարվա ծրագիրն է, որի մեկնարկը տրվել էր մայիսին։ Իսկ այսօր արդեն Վանաձորի Արցախ պուրակում տեղի ունեցավ ծրագրի ամփոփումը։ Ծրագիրը իր դեմ դրած նպատակներին հասել է, իր առջև դրված խնդիրները ամբողջությամբ իրականացրել է։ Քաղաքացի ոստիկան ռիսկեի նվազեցմաններ ուղված։ Քաղաքացի ոստիկան ծրագրի մասնակիցներին, ինչպես նաև ոստիկանության Վանաձոր քաղաքի Տարոնի բաժնի երկու աշխատակցի տրվեցին շնորհակալագրեր։ Ծրագրային հանդիպումներ, սեմինար, քննարկումներ կազմակերպելու և ակտիվորեն մասնակցելու համար։ Որպես քաղաքացի ոստիկան ծրագրի ամփոփում Արցախ պուրակում տեղադրվեց մարդու իրավունքները խորհրդանշող նստարան, որի հարևանությամբ տեղադրված ցուցանակից քաղաքացիները կարող են տեղեկանալ մարդու հիմնարար իրավունքների ու ազատությունների մասին։ Մասնակցել եմ սեմինար դասընթացներին, որի ժամանակ սովորել եմ շատ գիտելիքներ կապված խուզարկության, բռնության հետ։ Նստարանը հենց ի սկզբանե տեղադրելու նպատակը այն էր, որ կոնկրետ չնշվի, որ այս ոլորտում առհասարակ մարդու իրավունքների նստարան, որ սերնդեսերունդ մարդիկ նստելով, ուղղակի անցնելով կողքով հիշեն իրենց իրավունքների մասին և հիշեն, որ եթե իրազեկես, զինված ես, պաշտպանենք մեր իրավունքները, որպեսզի հետո հետագայում ոչ մեկին չմեղադրենք։ Արել ենք ուսումնասիրություններ մեր մասնակիցների հետ մինչև ծրագիրը և ծրագրից հետո գիտելիքները ակնհայտորեն բարձրացել են, բայց քանի որ սուղ չլիներ շրջանակները, մենք նաև պատրաստել ենք բուկլետներ, ցրուցիկներ, որը բաժանվելու են Վանաձոր քաղաքում և ամենակարևորը պաստառներ փակցված կանգառներում, որ մարդիկ տեղում ազատ ժամանակ, երբ ուղղակի տրանսպորտ են սպասում, իրենց ծանոթան իրենց իրավունքների հետ։ Մարդու իրավունքները ձերբակալման, խուզարկության և բերման ենթարկելու ժամանակ ծրագրային հիմնական այս երեք դրույթների մասին էլ ամիսներ շարունակ իրականացվեցին տարաբնույթ միջոցառումներ։ Տարբեր տարիքի քաղաքացիների շրջանում բարձրացնելով իրազեկվածության մակարդակը և նպաստելով քաղաքացի ոստիկան առողջ փոխհարաբերությունների ձևավորմանը։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում բլից լուրեր աշխարհից Մոլորակի լրագրողական թիմի կողմից։ Իրանի իշխանությունը շարունակում է զինտեխնիկայի փորձարկումը։ Այս անգամ փորձարկել են հորեմեշեր նոր բալիստիկ հրթիռը։ Ավելի վաղ հրթիռը ներկայացրել էին հանրությանը Թեհրանում կայացած ռազմական շիքերթի ժամանակ։ Ստամբուլի քաղաքապետ Քադիր Թովբաշը, ով պաշտոնավորում է 2004 թվականից, հրաժարական է տվել։ Նա շնորհակալություն է հայտնել տեղի բնակիչներից երկար տարիներ իրեն պատասխանատու գործին վստահելու համար։ Լոս Անջելեսում ողբերգական վթարի հետևանքով մահացել է 34-ամյա Ջոն Գասպարյանը։ Գասպարյանը մոտոցիկլետով բախվել է մեքենային և ծանր վիճակում տեղափոխվել հիվանդանոց, որտեղ և մահացել է։ Նա զբաղվում էր ճանապարհատրանսպորտային պատահարների հետաքննությամբ։ Մեքսիկայում երկրաշարժից տուժածներին հումանիտար օգնություն տեղափոխող ուղղաթիռը կործանվել է։ Միջադեպի հետևանքով տուժել է 3 մարդ։ Չող հոտածած տարածքների հրդեհները շարունակվում են մնալորակարգում, այս անգամ փոշոր հրդեհ է բռնկվել Քարաձոր համայնքի մոտակայքում, այրվել է շուրջ 15 հեկտար տարածք։ ՖԻՖԱ-ն հրապարակել է տարվա լավագույն գոլի համար տրվող Ֆերենց Պուշկաշի մրցանակի 10 հավակնորդների ցուցակը։ Գոլերը գրանցվել են 2016-ի նոյեմբերի 20-ից մինչև 2017-ի հուլիսի 2-ը։ Հոկտեմբերի 9-ին հայտնի կդառնա եզրափակչի եռյակը, իսկ մրցանակաբաշխությունը տեղի կունենա հոկտեմբերի 23-ին Լոնդոնում։ Հայկական բարեգործական ընդհանուր միության նախաձեռնությամբ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացել է հայոց ցեղասպանության մասին խոստումը ֆիլմին նվիրված երաժշտական ներկայացման պրեմիերան, որին անձամբ մասնակցել է ֆիլմի ռեժիսոր Թերի Ջորջը։ Արդեն մեկնարկել են Վանաձորի օրվան նվիրված միջոցառումները, 2000 ամյակի պատմություն ունեցող բնակավայրը այս տարի քաղաքի տոնը կնշի հոկտեմբերի 7-ին։
Մադրիդի Ռեալի իսպանացի հարձակվող Մարկո Ասենսիոն աշխարհի լավագույն երիտասարդ ֆուտբոլիստը ճանաչվել ֆրանսիական Le Wifi վարկածով։ Միլանի այս նորաձևության շաբաթը դեռ շատ երկար կհիշվի Դոնատելլա Վերսաչեի վար երևակայության շնորհիվ։ Նա որոշել է պոդիում բարձրացնել մոդելների, որոնք 1990-ականների խորհրդանիշն են։ Պոդիում են բարձրացել Հելենա Քրիստենսենին, Կլաուդիա Շիֆերին, Սիդնի Քրոֆորդին, Նաոմի Քեմբլին, Կարլա Բրունին։ Բելքի տոն ամենամյա փառատոն այս տարի կանցկացվի Մարս կենտրոնում, հոկտեմբերի 8-ին Վանաձորի հայքի հրապարակում վաղարաբոտից կմեկնարկի գյուղատնտեսական փառատոնը։ Բիլիսիում ընթացող շախմատի աշխարհի գավաթի խաղարկությունում սեպտեմբերի 23-ին կմեկնարկի եզրափակիչը Լևոն Արոնյանը կմրցակցի չինացի գրոսմաստեր Դին Լիրենի հետ։ Քիմ Քարդաշյանի քույր Քայլի Ջենները ու նրա բոյֆրենդ Թերվիս Սքոթը պատրաստվում են իրենց առաջնեկի լույս աշխարհ գալուն։ Հայկական դասական երաժշտության կենթանի լեգենդ կոմպոզիտոր Տիգրան Մանսուրյանը համերգային ծրագրով հանդես կգա Վանաձորում։ Կոմպոզիտորի համերգը տեղի կունենա հոկտեմբերի 1-ին Վանաձորի Էդվարդ Գզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում։ Բիլիարդի Հայաստանի բազմակի չեմպիոն, Հայաստանի հավաքականի անդամ, միջազգային կարգի սպորտի վարպետ Ռազմիկ Վարդանյանը երրորդ պայքարի արդյունքում դուրս եկավ Մոսկվայի օլիմպիական մրցահամալիրում անցկացվող Կրեմլի գավաթի եզրափակիչ։ Հայաստանում ես ինձ հյուր չեմ համարում, որովհետև հաճախ եմ այստեղ գալիս, ամեն այցի ժամանակ ես տխուր վայրեր եմ այցելում, դրանք իմ հայ ընկերների գերեզմաններն են։ Լինում եմ նաև իմ սիրելի Առնո Բաբաջանյանի հուշարձանի մոտ լրագրողների հետ հանդիպման ժամանակ, ասել է խորհրդային և ռուսական բարիտոն, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Իոսիֆ Կոբզոնը։ Ուգարաստամի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Շուրջանի ձեռամբ վերահոսվեց Ագարակ համայնքի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին, որից հետո ներկաները մասնակցեցին Սուրբ Պատարագին։ 19-րդ դարին թվագրվող եկեղեցին վերանորոգվել է Ուգարաստամի նախաձեռնությամբ և հովանավորությամբ, աջակցել են նաև համայնքի բնակիչները։ Կարեն Ասլանյանը նվաճել է Կլայպեդայում ընթացող հունահռոմեական ըմբշամարտի բանակայինների աշխարհի առաջնության չեմպիոնի կոչումը։ Էֆելյան աշտարակը բացման օրվանից 1889 թվականից 300 միլիոն այցելու է ունեցել։ Այս առիթով սեպտեմբերի 28-ին սպասվում է տոնական շոու ծրագիր։ Եգիպտոսում մահացել է մուսուլման եղբայրներ ահաբեկչական կազմակերպության նախկին առաջնորդ 89-ամյա Մոհամեդ Մահդի Ակեֆը։ Նա ահաբեկչությունը ղեկավարել է 2004-ից մինչև 2010 թվականները։ Չինաստանում հրասարքերի գործարանում անվտանգության համակարգի խնդիրների պատճառով պայթյուն է եղել, որի հետևանքով 8 մարդ է մահացել։ Տեղական իշխանությունները կարգադրել էին կանգնեցնել ձեռնարկության աշխատանքը։ Քուրդիները հարձակվել են թուրքական զորամասի վրա, օգտագործել խոշոր տրամաչափի զենքեր։ Մահացել է 2 թուրք զինվորական։ Այսքան օրվա լրահոսից հաջորդիվ առաջարկում եմ ծանոթանալ եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։Եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, Plasma Electronics խանութ սրահը։ Բարև ձեզ։ Աշունը Հայաստանում վերջապես մտնում է իր իրավունքների մեջ, բերելով մեղմ տաքություն և անձրևներ։ Սեպտեմբերի 24-ից 28-ը առավելապես հյուսիսային շրջաններում երեկոյան ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է կամուրջ գնացում 15-ից մինչև 20 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը կշարունակի աստիճանաբար նվազել 3-ից 4 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում։ Դաշիրում կգրանցվի 13-ից մինչև 20 աստիճան տաքություն։ Օրը կսկսի անձրևային առավոտով, այնուհետև երկնքում կպահպանվեն ամպերը, սակայն առանց տեղումների։ Ալավերդիում սպասվում է գիշերը 16, ցերեկը 25 աստիճան տաքություն։ Ամբողջ օրվա ընթացքում կդիտվի անպամացություն, հատկապես առավոտյան և երեկոյան։ Սպիտակում կանխատեսվում է 13-ից մինչև 22 աստիճան տաքություն։ Այստեղ տեղումներ են սպասվում վաղ առավոտյան և կեսօրից հետո։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 12, ցերեկը 21 աստիճան։ Անձրևային առավոտին կփոխարինի անպամած, բայց նաև արևի ուղեկցությամբ եղանակը։ Վանաձորում կդիտվի 16-ից մինչև 25 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում նույնպես օրը կսկսվի անձրևով, որը կշարունակվի մինչև կեսօր, այնուհետև կպահպանվի անպամածությունը։ Երևանում իհարկե օրը կլինի առանց տեղումների 16-ից մինչև 30 աստիճան տաքությամբ։
Միայն կեսօրից հետո կդիտվի թեթև անվամացություն։ Աշունը բոլորովին էլ տխրելու պատճառ չէ, այլ ամեն օր մի բաժակ ձեր սիրելի թեյից խմելու հիանալի առիթ։ Հաճելի աշնանային կիրակի, ցտեսություն։